Diaspora e kastet për kjo manzë identifikacijë, si kur ima në përës, marrë në bohë shanë në masë, në burishë marrë që në në kjera. Pa e të hapë të të anzë, në harapës anzë në këtë patë që në në të qërë. Anë në, anë në këtë patë që në këtë sfaqë që bëshë të teknika kanë vëri baka, në që shë në mena se kanë qërë, se në burishë. Dhe anë në cilë e në patë akoro, vetë anzë në këtë որը մենք չեն նույնպես նույնականացնում են ստորագրությունը, գոնե առաջ, որ տեսնենք նույնակ է չէ։ Ես այն ստորագրությունը, որը դրված այս հաղորդում անցավորության մասին կոչվող թղթի դիտա, ընդհանրապես չի համապատասխանում արփիմելաս կոչվող բնություն ու գոյություն ունեցող մարդու անձնագրային ստորագրությանը։ Հիմա հարցակապում, ընդհանրապես առաջին տարբերությունը, այդ որ Մուշա Բաբայանը կամ ամբողջ ՀԿԾ-ի կարկառուն դեմքերը չեն տեսնում որտեղ հանցագործությունը։ Մենք փորձել ենք կազմակերպել անգամ, մենք հիմա թղթոնի ուղարկելու դեր տակը դրենք, ասենք Էդիթ Պետրոսյան, որը մենք չի տեսնում հաղորդում հանցագործության մասին, ասում ենք Էդիթ Պետրոսյանը, ով է, իր անձնագիրը, բայց մարդկանց հետ բացատրություն տա, նա ստորագիր ու ստուգմատության համար զգուշացվել է, նա տեսնեք այդ մարդի ինքնա թե չէ, ստորագրումա թե չէ, այսինքն ամբողջ է այստեղ նշված էր, որ հաղորդման ընդգծված չեղ էր նաև արփի վերասի անձնագիրը, կամ անց հաստատող այդ հաստատրտի պատճեն, որպեսզի հնարավորներ ենթադրել, որ հետաքն ինչը ստուգել և համոզվել է ստորագրության իսկության մեջ և ձեռնամուխ եղել նշել նախապատրաստ ամեն առաջում։ Այսինքն կանչ կոնկրետ որ ասեմ, իմ ասածը նաը, որ տարատեսակ ստորագրություններ կերծելով, փորձել են նախ, անհրապնդել են, չեղած մեղադրանքը, որտեղ մեղադրանքի սկզբանը չէ կարող լինել, հաստատիկ սեղոսի հիմա վրա եւ առանց ես հիմա չեմ իրանություն եմ հարցնալու, բայց ես ոթ հարցած ակում, եթե կարիք չլիներ ստորագրություն կերծելու, ապա կրնեն հաղորդում անձնագրության մասին, չէ դուժող ստորագրության, դուժող է անձնագիրը կրնել, կիմանել, որ իրենց մարդկություն ունի։ Այսինքն ես ասում եմ, որ ես ամեն ինչը չի եղել, թե դուժողին ոնց են ստիպել, մեր երկրում գործող մարդիկ ունել են մեխանիզմը, որովհետև փողերի լվացումով և սա ես նոր չեմ ասում, ոչ ես տարի, ոչ անցալ, ոչ է նախցալ։ Վեր 4 տարի առաջ մենք հայտարարել ենք, որ այդ փողերի լվացումը կատարել է երկրորդ նախագահը իր մեծավոր շրջապատի հետ, որի հաջորդորդն է հաղորդել այս քաղաքական գործի վերաբերյալ, և որ ես եմ ներկայացրել եմ օֆշորից ՎՏԲ բանկի միջոցով 6000, 5000, 2000, 3000 դոլարների կանխատեսումը երկրորդ նախագահի շրջապատի կողմից։ Ոչ թե ես դարիջում դրան արվածում, 4 տարի ասել Facebook-ում ասելով, հենա դիմացի 4 տարի էլ ասել եմ։ Այսինքն ես եւ չմոռանաք, որ ես դիգինը։ Իրանցի քաղուր սանիկա։ Ռոբերտ Քոչարյանի ընտանիքը, Սիրուշոյի կնկամայրը։ Սիրուշոն մեր տնից չի։ Բացակայք, այսինքն սա դեռ չարիքի փոքրանում է գործում, ինձ ուրեն ներքի դիտում են առանց տարբեր բաներ։ Սա եղել է կազմակերպման։ Ասացիք Սիրուշոյ։ Հա, այդ Քոչարյանի հարցն է, որ դիտում է։ Սիրուշոյի կնկամայրը։ Կնկամայրը։ Այո։ Ասեմ, չէի ասի հիմա, ոչ էլ նրա բարեմ ասում, որ դուք է դատա, որտեղ ես 4 տարի առաջ չէի ահատեսել, որ դուք կարող դատավորել եք, բայց որ դուք զբաղվում ես 4 տարի հետ կրվում եմ, ու ոչ թե կրվում եմ, որ դուք ես անձամբ ինչ-որ մեկի ճանաչում, չէ, չէ, ընդհանրապես փողերի լվացումը եղել, կասկադի փողերի։ Լավ, ձեր դիքորոշումը պարզել է, դատարանն է գրել, ծանոթ էր արդեն, որը ստանալուց ծանոթացել է ես դիմումին, գործինքի կարգը ներկայացված, բյումինքից ներկայացված պաստատղթեր ասեն ձեր կողմից էր ապարատվել, նայցինք, այստեղ կա նաև լազարային սկավարակ։ Այո։ Ինչ ես ներ լազարային սկավարակը վերաբերում արդ մերասի փաստականին մտքի արդահայությունների։ Ես ասում եմ, ինչ որ վերաբերվում ես դրան, ու այդ ես դատարանը ինչ եմ, իրականում ինչ եմ բողոքարկել դատարանը, որտեղ սա այս ախտում շատ կարևոր է, որտեղ եթե այս ամբողը, այս մասան, այսպես ասած մասա ոչ թե ժողովի, մասան չպատժվի և իրան կարողանալ անպատիժ, սա նշանակում ցանկացած ոք անդ բոլոր իրողություններից, ցանկացած մարդու վերաբերյալ կարելի է քրեական գործառույթ։ Հա, բան չունեմ ասում, որ կարող է ինքը չհասնի իր
հաղթական ավարտին, ոնց որ ասենք մարդիկ պլանավորում են, բայց այն որ այդ գործը իր հաղթական ավարտին չի ասել, իրողության փոփոխություններ են հանել, թե չէ այսօր ես դատապարտված լինեմ, եւ ես 4 տարի գտնվում ես վիճակի մեջ, որ այս կեղծիքների հիմա վրա կարողացան ինտուներում գործել ներսիտու կազմակերպել, սրճարաններ մարտակին դիտում, գաղտնել ասում, եւ սա գալիս է այն կոտրած ձեռքերից ու այն տգետ ուղերներից, որոնք առանց հաղորդման, առանց հիմքերի կարող քրեական գործառույթեր, ստորագրություններ կերտել, ու եթե հիմա քրեական գործառույթ հաստատի բոլոր այդ մարդիկ իրենց առանձը կմասեն, եւ այդ ստորագրությունների կերտիկը կդառնա շատ նորմալ բան։